Ինչպես հայտնել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղի ունեցել երկիշ Տիգրան Ասատրյանի որդու Արամ Ասատրյանի հարսանիքը։ Ավանդական արարողությանը հաջորդել է երեկոյան խնջույքը։ Նշենք, որ արարողությանը ներկա են եղել Արկածի Դումիկյանը, Արմեն Չիկը, մի շարք այլ հայտնի երկիշներ, ովքեր Միացյալ Նահանգներին ժամանել հատուկ հարսանիքի համար։ Հարսանիքին նաև ներկա եղել Արտաշ Ասատրյանի ընտանիքը։ Նշենք, որ եղբայրները վերջերս հաշտվել են։ Ներկայացնում ենք տեսանյութ, թե ինչպես են հարյուրավոր դոլարներ շախ տալիս հարսի պարի ժամանակ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։